պատմական շատ առումներով, բայց ամեն դեպքում։ Եվ ինչպես էր, որ Դաղստանում ուրեմն ջրհեղեղ էր, իրենք ամբողջ այդ սպորտսմենները միլիարդներով գումար տվեցին եւ կանգնեցին իրենց ժողովրդի կողքին։ Դու անամոթաբար եկել ես այստեղ, այս հողը պահել են այն զինվորները, որոնք մինչեւ հիմա անհետ կորած են, այն զինվորները, որոնք որ ննջում են հիմա Եռաբլուրում, այն զինվորները, որոնք որ նաև այն բաները, մեր քաղբանտարկյալները, ովքեր որ հիմա տանջվում են Բաքվի բերդում, դու եկել ես այստեղ, կներեք արտահայտությունս, կայֆավատ ես ելնում, ինչի համար։ Այս բանը զինվորները պարտավոր են կանգնել սահման պահել, որ քո նմանները գան այստեղ, ուտեն, խմեն, Հայաստանը սարքել եք ձեր համար ուտուշ խմուշի տեղ, եւ ինձանից վիրավորվում են, որ 2 տարի առաջ Հայલી ակումբում ասում էի՝ Հայաստանը սարքել եք ձեր համար սփյուռք, գերեզմանոց, գնում եք 30-40 տարի այնտեղ ապրում եք, մեռնելուց էլ ուզում եք ստեղ թաղվեք։ Այդ հայ զինվորը ձեր գերեզմանի պահակն է, թե դե ռեստորանի պահակն է։ Ինչի համար։ Դու դա քո արածը լակոտություն է։ Դու մի հատ քո տեսանյութերը նայ, տղա ջան։ Բացի ուտելիքից քո դիմաց ոչ մի բան չկա։